Ապրիլի 7-ը չի դառնա ոչ աշխատանքային կառավարությունն այսօր բացասական եզրակացություն տվեց ազգային ժողովի ժառանգություն խմբակցության օրենսդրական նախաձեռնությանը։ Նշենք, որ պատգամավորներն առաջարկել էին ապրիլի 7-ը սահմանել ոչ աշխատանքային օր, հիմնավորելով, որ ժողովուրդն այդպես կարողանա մասնակցել եկեղեցական արարողություններին։ Գործադիրը սակայն նշեց, որ դա լրացուցիչ ծախսեր կառաջացնի գործատուների մոտ։ Կառավարությունը հավանություն տվեց նաև 2012 թվականի պետբյուջեի նախագիծը փոփոխելու պատգամավորների մի շարք առաջարկություններին։ Չընդունվեցին բյուջեի եկամտային մասով առաջարկությունները։ Փոփոխություններ առաջարկում է նաև գործադիրը, մասնավորապես եկամուտներն ու ծախսերը հավասարակշռելու և 1.6 միլիարդ դրամ սահմանելու մասին։